30 ընկերություն, ավելի քան 50 նախագիծ, հարյուրավոր այցելուներ ու գործարքներ։ Հունիսի 27-ից 29-ը Մոսկվայի Տիմիրյազև կենտրոնում անցկացվեց անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի մեծամասշտաբ Տուն Էքսպո Մոսկու ցուցահանդեսը։ Ցուցահանդեսին ներկայացված միակ ֆինանսական կառույցը Ամերիաբանկն էր Սփյուռքի համար նախատեսված հատուկ հիպոթեկային վարկային առաջարկով։ Կազմակերպիչ Big Projects ընկերության համահիմնադիր Դիանա Հարոյանն ընդգծում է՝ ցուցահանդեսը դուրս եկավ Հայաստանի սահմաններից, որպեսզի Հայաստանի անշարժ գույքն ավելի հասանելի դառնա Սփյուռքի համար, լրացուցիչ ներդրումային հոսք ապահովելով Հայաստանի տնտեսության մեջ։ Քանի որ Big Projects-ի հիմնական նպատակը Տուն Էքսպո ցուցահանդեսի շրջանակում շրջելն է բոլոր հայաշատ քաղաքներով և հայկական անշարժ գույքը մեր հայրենակիցների համար ավելի հասանելի, գրավիչ ու հետաքրքիր դարձնելն է, և մենք վստահ ենք, որ Հայաստանը ոչ միայն պիտի դիրքավորել որպես զբոսաշրջային ուղղություն, այլ նաև ներդրումների համար նպաստավոր ուղղություն հենց անշարժ գույքի մեջ, հաշվի առնելով նաև մեր ՏՏ զարգացվածությունը, հագեցվածությունը և նաև աշխատուժի իմաստով շատ ավելի ցանկալի ու նպատակահարմար ուղղություն լինելը։ Ցուցահանդեսի գլխավոր հովանավորն էր շինարարական ոլորտի առաջատար ML Mining ընկերությունը, որը համագործակցում է Big Projects-ի հետ արդեն երկրորդ անգամ։ Ընկերության փոխտնօրենը շեշտում է՝ Տուն Էքսպո Մոսկուն ոչ թե պարզապես ցուցահանդես էր, այլ կամուրջ հայրենիքի և Սփյուռքի միջև։ Կեցցե Big Projects-ը Համլետ Խնկոյանի, Դիանա Հարոյանի գլխավորությամբ, որ այսքան լավ կազմակերպված, այսքան խորը հեռավար նպատակներ ունեցող ցուցահանդես են կազմակերպել։ Ընկերության փոխտնօրեն Վարդան Մարությանն ընդգծում է՝ Տուն Էքսպո Մոսկուն անցավ ակնկալվածից հաջող և արդյունավետ, նույնիսկ այն դեպքում, երբ շատերը սկզբում թերահավատ էին։ Երբ որ ամեն ինչի կիզակետում, անկյունաքարում գումարը, փողը, շահը չի դրվում, այդ շահը և հետագա բարիքները ինքնըստինքյան են ձևավորվում, և բոլոր մեր մասնակիցներին պետք է խնդրեմ հենց այդ աչքով նայել։ Էքսպոյի հիմնական գործընկեր Red Invest Group-ի տնօրենը նկատում է՝ Big Projects-ի հետ համագործակցությունը տարիների պատմություն ունի, իսկ հիմնական գործընկերոջ կարգավիճակն իրենց դեպքում արդեն ամրագրված է։ Բոլոր էքսպոների ընթացքում մենք գոհունակությամբ կարանք հայտնենք, որ միջոցառումները կազմակերպվել են ամենաբարձր մակարդակի վրա, հաճախորդների գերակտիվությամբ Երևանի դեպքերում ու փառք Աստծո Մոսկվայի դեպքում նույնպես։ Ընկերության համահիմնադիրը կարևորում է էքսպոյի միջազգայնացումը։ Մենք գնում ենք միջազգայնացման, այդպես ենք մենք Big Projects-ի հետ քննարկման ժամանակ ասում, մենք միջազգայնացնում ենք Հայաստանի անշարժ գույքը, այսինքն բոլոր հնարավոր հարթակներում մենք փորձում ենք ցուցադրել Հայաստանը առաջին հերթին և Հայաստանի անշարժ գույքը որպես հետաքրքիր ինվեստիցիոն նոր ուղղություն։ Վստահելով Big Projects ընկերությանը, ցուցահանդեսի գործընկեր կառուցապատողների հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպությունը Տուն Էքսպոյի կողքին է հենց սկզբից։ Կազմակերպության նախագահը, վերլուծելով եռօրյա ցուցահանդեսի արդյունքները, ասում է, որ ռուսաստանաբնակ հայերը մեծ հետաքրքրություն ունեն հայկական անշարժ գույքի շուկայի նկատմամբ։ Միջազգային շուկայում ներկայացվածությունը բնականաբար շատ մեծ դեր ունի, որովհետև այսօր Հայաստանում անշարժ գույքի շուկայում եկամտային հարկի հետ վերադարձի ծրագրի աստիճանական դադարեցմանը զուգահեռ կամ ներդրումային միջավայրում ծնվող նոր գործիքների ֆոնին զուգահեռ կարևորվում է նաև օտարերկրյա ներդրողների և օտարերկրյա ֆիզիկական կամ իրավաբանական անձանց կողմից Հայաստանի տարածքում անշարժ գույքի ձեռքբերման համար հնարավորությունների ընձեռումը։ Գլխավոր գործընկեր Հայ գործարարների ասոցիացիայի տնօրենը նկատում է՝ Տուն Էքսպո Մոսկու 2025-ը համախմբեց ռուսաստանաբնակ հարյուրավոր հայերի, որոնք հայրենիքում ներդրում կատարելու ցանկություն ունեն։ Մենք գիտենք, որ հայ շինարարի անունը դարերից ի վեր շատ բարձր է եղել և բարձր է գնահատվել նաև դրսում։ Այստեղ տեսնում ենք այնպիսի պրոյեկտներ, որոնք որ միայն այսպես հետաքրքիր հոլիվուդյան ֆիլմերում կարող էինք տեսնել, և այս ամենը իրական է, այլ ոչ թե միայն 3D մակետներ։ Շատ կարևոր է։ Մենք արդեն որ երրորդ անգամ համագործակցում ենք Big Projects ընկերության հետ և կարող եմ միայն դրականը ասել, որ իրանց հանդեպ վստահությունը և Հայաստանում գործարարների կողմից շատ մեծ է և արդեն կլինի շատ մեծ ռուսաստանաբնակ հայերի կողմից։ Տուն Էքսպոն իր պատմությունը սկսել է 2022 թվականին Երևանում և արդեն 5 հաջողված ցուցահանդես է անցկացրել, ապահովելով սպասվածից ավելի մեծ արդյունքներ։ Ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնել ցուցահանդեսի գլխավոր հովանավոր ML Mining ընկերությանը, հիմնական գործընկեր Red Invest Group-ին, գլխավոր գործընկեր Հայ գործարարների ասոցիացիային և մեր գործընկեր կառուցապատողների հայկական ասոցիացիային ու առհասարակ բոլոր մեր մասնակիցներին ու գործընկերներին, որոնք հավատացել են այս գաղափարին։ Սեպտեմբերի 5-ին, 6-ին և 7-ին Տուն Էքսպոն կրկին կանցկացվի Երևանում, Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնում։ Այցելուներն ու մասնակիցները հնարավորություն կունենան տեղում ծանոթանալ անշարժ գույքի, կառուցապատման, բանկային և հարակից ոլորտների ավելի քան 100 ընկերությունների առաջարկներին։